պատերազմից հետո ոչ թե կոնկրետ տեղամա խոշորացված համայնքում այն ինչ որ բան փոխվել, իհարկե ամբողջ Հայաստանի համար է բան փոխվել։ Հենց կոնկրետ տեղամայնքում ավելին ասեմ, որ տեղամայնքը 2016 թվականից խոշորացվել է 7, որի մեջ մտնում է 7 գյուղեր, ընդ որում Հայաստանի միակ համայնքն է, որ սահմանամեր սահմանամերձը Հայաստանում միակ համայնք։ Ունենք 62 կիլոմետր սահման Ադրբեջան հետ, 62 կիլոմետր սահման ունենք։ Պարզա, բնականաբար փոխվել է գյուղացիների, այստեղ մեծ խնդիրը գյուղացիներին նաեւ խնդիրը, որ զբաղվելուց են եղել դաշտավարությամբ, անասնապահությամբ, հիմնական աշխատուժը ստրանավ զբաղվել։ Բայց 44 օրյա պատերազմից հետո արոտավայրերի բացակայվելու դեպքում մեծ մասը անասունների 50% վաճառվել են։ Ստեղ ամենա ուրեմն սենց ասեմ, մեծ անասնապահությամբ զբաղվելուց են եղել, եղել է մանր եղջերավոր անասուն, 50,000 գլուխ մանր եղջերավոր անասուն եղել, մի 20,000 խոշոր եղջերավոր, հիմա մի 50% կրճատվել է, նո ասենք, որ 2022 թվի լավաշում գույքացանկում, որ հաշվառում են կարել անասունների, 50% պակասել է, իսկ արդեն 23 թվին, որ հաշվառում են կարել, այս տարի արդեն կամաց-կամաց ավելանում ասեմ։ Մի վաղ տենց, որ պատերազմից հետո վաճառեցին, հիմա արդեն մարդիկ իմանում են, ոնց պիտի պահեն, կերը արդեն ձմռվա կերը հայթայթում են, այսպես արդեն կամաց-կամաց աճում է։ Ընդհանուր համայնքը 5450 բնակիչ ունենք, փառք Աստծո, արտագաղթ չկա, մարդիկ նորմալ իրանցունով ապրում են, խուճապ չկա, ամենակարևորը, դա ամենակարևորներից է, իրանց հողնուջուրը ամեն վարկյան պատրաստ են պաշտպանելու, հարկ եղած դեպքում հակահարված տալու, այս կարգի արդեն ուժեղանում ենք, սենց ասեմ էլ։ Եվ սեպտեմբերի 13-ի պատերազմից հետո կոնկրետ տեղ համայնքում կոնկրետ մի մետր հող չի մտել թշնամին։ Մտել են իշխանասարում, ջերմուկի այդ սարերով, կոնկրետ իմ համայնքում, տեղ համայնքում մի մետր թուրքը չի մտել։ Կան դաշտեր, կան, որ սահմանին կից, ասենք մտել է, ասենք թուրքի տիրապետության տան, կան մի հեկ վարելա հողեր, կան ասենք սահմանին կպած, որ ժողովուրդ չէ մշակում, տենց հողեր կան, բայց հիմնական, որ ասենք մտելա թուրքը մի մետր տեղ համայնք, չկա նման բան։ Եվ 44 օրյա պատերազմից հետո, եւ սեպտեմբերի 13-ի պատերազմից հետո կորուստ ունեցել ենք, բան չունեմ, 21 հոգի 44 օրյա պատերազմում ենք ունեցել, սեպտեմբերի 13-ից հետո 2 ժամկետային զինծառայող եւ մի անասնապահ, 2 կորուստ ենք ունեցել, 2 զոհ ենք ունեցել, ոնց կարա միջանցք տան կամ միջանցք լինի, որը վերահսկվի Ռուսաստանի դաշտությունը կամ Ադրբեջանի Հանրապետությունը։ Դա աբսուրդ է, ես ասեմ կոնկրետ որպես համայնքի ղեկավար, ես չեմ երաշխավորում, որ պիտի ինչ-որ մեկը գա, ստա իրանց անվտանգությունս չի կարա նման բան լինի, կոնկրետ իմ ժողովուրդը այն Սյունեցին, այն տեղ համայնքի ժողովուրդն, որ չեն նման բան չեն թույլ չեն տա, ասենց ասեմ։ Ոնց կարա լինի, լավ, ասենք մենք գնանք Ադրբեջան առանց Միջանստան, առանց վերահսկելու իրան, կամ դանստեղ մենք սենց բան կամ ամեն մի պետություն, ինչ պետություն ուզում ալենի, սա չի կարա ասես բան լինի։ Ճիշտ անում կառավարությունը, որ այո, ինչքան էլ ստիպեն, չի կարա միջանց լինի, միջանց հասկացողություն պիտի վերացնենք ընդհանրապես, պիտի սկսես տեղից, տեղից, միջանց ոնց կարա միջանց լինի, ասինքն վաղը չէ մի սորը գա իրա համար, մտնի դուրս գա, տենց ես չեմ պատկերացնում նման բան, ստեղ ուրիշ ճանապարհ չկա, պիտի տեղով մտնեն ասեն, որը մենք չենք երաշխավորում, չենք թողնի, սենց ասեմ, ինչքան էլ նեղ են, ես միշտ սենց եմ ասում, ինչքան էլ նեղ են Արցախցուն, կապ չունի, միջանց հասկացողություն չպիտի լինի, մենք 90-ական թվականներին ավելի վատ օրեր ենք ապրել, ասեմ, այն ժամանակ էլ նույն հացը դժվար է եղել, սնունդը դժվար է եղել, ուտելիքը, վառելիքը, էլի մենք հաղթահարել ենք, հիմա էլ կհաղթահարենք, ինչ չոր, այո, որտեղ կհաղթահարենք, Այազգի ճակատին գրած է, կհաղթահարենք ու ամեն ինչ լավ կլինի, մի մտածեք, բայց որ պիտի նեղեն միջանցքը, փոխենք միջանցքի հետ, նման հասկացողություն չմտածեք։ Նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ նման կետ չկա, որ Սյունիքում միջանց տված,
Ընդ որում լաչինի միջանց հասկացողությունը տրված է, ընդ որում պարտավորվածությունը տրված է Ռուսաստանի դաշտության խաղապահ զորքերի վրա։ Հիմա խիչի կատարում։ Ես մտածում աշխարհը խի ասես լուր, 120 000 հազար, ես միշտ ասում 1915 թվականին 1.5 միլիոն հայ են կոտորել թուրքերը։ Հիմա 120 000 մարդը դանդաղ մահա է սկոչում։ Ոնց է աշխարհը լռում, ես սրան ես միշտ սենց իմ համար աբսուրդ է, ոնց կարա լռի 120 հոգի 1000 մարդ այսօր Այնքան ծանոթներ ունենք, բարեկամներ ունենք, ընկերներ ունենք, զանգում են մեկը հոշինապակաս, պատկերասրու, սրունդապակաս, լռում աշխարհաթիղի ես չեմ կարա ասեմ։